Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն այսօրվա ծրագիրն է։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահին ազգային խորհրդի նախագահի հանդիպումը Արցախի բռնի տեղահանվածներին հետ։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակի ելույթը։ Բաքուն շատ ավելի լավ այլել զինվելիս, քան Երևանը, Մակրոնը անդրադարձավ Երևանի ֆրանսիական զենքի մատակարարումներին։ Դատապարտումը Պակիստանը միակողմանի ու անարդարացի քաղաքականությունը համայնքական միություն։ Ճանկաթաղա Սուրբ Գևոք եկեղեցի Արցախ, ազնագորու Գասպարյանին աշկերավոր բացօթյա ֆոտո ցուցահանդեսը Երևան, աջակցին Արևմտյան Հայաստանը հեռուստատեսությանը։ Հուլիսի 29-ին Արևմտյան Հայաստանը Երևանյան ներկայացումը հանդիպում այլել Արցախի բռնի տեղահանված բնիկներին հետ։ Հանդիպման վաղտը Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիգինիդիա Մարկոսյանը, Շուշվա հայրենակցական միություն շարժման նախագահ պարոն Աշոտ Հարությունյանը, պարոն Աշոտ Բաբայանը ու ուրիշներ ելույթ ունեցան։ Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիգինիդիա Մարկոսյանը իրան ելույթում ընդգծել Արևմտյան Հայաստանը Արցախի հայրի բնիկության ու միասնական պայքարի կարևորությունը։ Ինքան անդրադարձալ ամակում Իրան ու նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանի մասնակցությամբ լայն հանդիպումներին շտեղ քննարկվել Արևմտյան Հայաստանը ու Արցախահայության բնիկության իրավունքներին ու լեզուներին հարցերը։ Ինքը արցախցիներին կոչ արել ինել միասնական ու պայքարել իրենց իրավունքների հետ։ Նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը ներկայացրել արցախցիների բողոքների հիման իրան Բաքվի իշխանությունների դեմ կազմված հայցադիմումների մանրամասներն ու մարդ իրավունքների եվրոպական դատարանում ընթացող գործընթացը։ Հանդիպման վաղտը քննարկվել նաև Արցախի փախստականներին հուզող հարցերը վեր նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը պատասխանել հստակ փաստարկներով։ Հուլիսի 29-ին Արևմտյան Հայաստանը Հանրապետության կառավարության խոսնակին ելույթն է իրալ խոսնական դրդարձալ շփթվա կարևոր իրադարձությունների ներկայացրել Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիգինիդիա Մարկոսյանի բնիկ ժողովրդների իրավունքների պաշտպանության ելույթը։ Անդրադարձալ Արցախի բռնի տեղահանված բնիկ Արցախայերի իրավունքների պաշտպանման դիմում բողոքներին վերտրանից առաջ ներկայացրած նելար ՄԱԿ-ի գիտաժողովներին վախտը դատապարտել Բաքվին Արցախայերի նկատմամբ իրականացրած բռնի տեղահանման ռաց վայրագությունների ու ցեղասպան գործողություններին հետ։ Հանդիպման նպատակն է իրալ թույլ տալ սաղին արտահայտվել նախորդ ամսում պայմանագրի ստորագրումից հետո հնարավորության դեպքում փարատել կասկածնեն։ Հուլիսի 11-ին բնիկ կազմակերպությունների մասնակցությամբ հանդիպման մասին էլ խոս աշտեղ Արևմտյան Հայաստանը պատվիրակությունն էլ ներկա իրալ։ Ինքը նշան նաև Արևմտյան Հայաստանը Հանրապետության Երևանյան գրասենյակում տեղի ունեցած Արևմտյան Հայաստանը Հանրապետության ազգային ժողովի աշխատասենյակի հանդիսավոր բացման առողջության մասին։ Բացի դրանից Արևմտյան Հայաստանը Հանրապետության նախագահ Տիգինիդիա Մարկոսյանը, ազգային խորհրդի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը, ազգային ժողովի նախագահ Տիգինելի Հարությունյանը, խորհրդանի պատգամավորներն քեցան Երևան գտնվող Մայր Հայաստանը խորհրդանշական հուշամալի։ Պատվիրակությունը իրան հարգանքի տուրք նամատուցալ հերոսներին վերհիշելով ազգային ազատագրական շարժումը Արցախ հերոսամարտերը վերին անմիջական մասնակցություն անցալ Արևմտյան Հայաստանը Հանրապետության պերվի նախագահ պարոն Արմենակ Աբրահամյանը։ Ֆրանսիի նախագահ պարոն Էմանուել Մակրոնը Լոնդոն քեցող Եվրոպական քաղաքական համայնքի 4-րդ գագաթնաժողովումը խոսելիս Արևելյան Հայաստանին վերաբերող մի քանի ուշագրավ հայտարարություններ արավ, խոսելով Երևանին մատակարարվող ֆրանսիական զենքի մինգել Երևանն ու Բաքվի միջև քեցող խաղաղության բանակցությունների մասին։ Նորմալ է պատասխանել ինքնիշխան երկրի խնդրանքին վերա օզիմազին վե զգալավեր կարե ագրեսիայի ենթարկվե ուրիշ պետության կողմից, ասալա Ֆրանսիայի նախագահը։ Նախագահ Մակրոնը նշալավ էր վերջին 11-ին վաղտը Բաքուն շատ ավելի լավազին վալ, քան Արևելյան Հայաստանը, եթե հիշողությունս ինձ դավաճանում չի, հենց Բաքուն ա վերսասափելի պատերազմը սկսած 2020 թվականին, հայտարարել նախագահ Մակրոնը։ Ինքը մտածում ավ է ռազմական տեսանկյունից լյուբոյ երկրի հետ համագործակցությունը միանգամայն նորմալ երևույթա միջազգային պրակտիկա է։ Ավելի վաղ Փարիզ Արևելյան Հայաստանը ու Ֆրանսիայի պաշտպանության նախարարների բանակցություններին վաղտը կողմերը պայմանագիր են ստորագրել ֆրանսիական Սեզա Հաուբիցների մատակարարման վերաբերյալ լրատվամիջոցներում տեղեկություններին տարածվալ վերխոսքը 36 հրետանային կայանքների մասին է։ Բաքվա նախագահ աշխատանքային այցով քեցել է Պակիստան, վերի վարչապետը իրան հայտարարության մեջին խորշալ չի խոստովանել իրան երկրի հանցակցությունը մարդկության դեմ ուղղված այն քայլերին վերկատարել Բաքվի վարչակարգը։ Պակիստանը վարչապետ Մուհամմադ Շահբազ Շարիֆ Իլհամ Ալիևին հետ մամուլի հայտարարության մեջին նշալավ էր Պակիստանը միշտ պաշտպանել Բաքվի դիրքորոշումը Արցախի հարցում։ Այս հայտարարությունից հետևում է, որ ինքը միշտ պաշտպանել խնդիրն են պատերազմական եղանակով լուծելի դատապարտելի պրակտիկան, պաշտպանել վերջ մի քանի տասնամյակներում այն սաղ ռազմական հանցագործությունը
Ցունեն Վերբակուն իրականացրել արևելյան Հայաստանը Արցախի նկատմամբ։ Գարմեն Շիրվանախիջևան համահայկական միությունը ընդգծումավեր Պակիստան 2022-23 թվականների Արցախ հայտնի գծումներն Լաչինամիջանցկի 10-ամյա շրջափակումը խաղաղ քաղաքացիական բնակության շրջանում հումանիտար աղետի միտումնավոր հարցումը համարում է արդարության համապարփակ տոնակատարության օրինակ։ Ինչ ասա, եթե ոչ ահաբեկչություն, բացահայտ հովանավորչությամբ։ Միությունը շեշտում ավեր նման գործելակերպը Պակիստանը ապացուցում ավեր պատրաստավոր նահարել հունցը միջազգային իրավունքի նորմերը ու սկզբունքները դիել արդարադատության միջազգային դատարանի իրավարար ուրիշ կազմակերպությունների ընդունած որոշումներն ապանաձևերը։ Գարմեն Շիրվանախիջևան համայնքական միությունը խստորեն դատապարտում է Պակիստանը միակողմանի ու անարդարացի քաղաքականությունը ու արդարության հաստատման գաղափարի նկատմամբ թերմբռնումն են։ Սուրբ Գևորգ եկեղեցին Մարտակերտաշրջանի ճանկաթախշենի հյուսիսային մասում նա կառուցվել 17-րդ դարում տրամասին վկայում է դրանք հարին իրան զտեղված կարճ արձանագրությունը։ Եկեղեցի նկարագրալ արձանագրությունը հրատարակալ է Մակար Բարիխուդարյանցը։ Եկեղեցու մեծ մասը քանդվել է խորհրդային տարիներին վախտը պահպանվալ ամենակ հյուսիսային պատն որոշ ծավալն է։ Սուրբ Գևորգ եկեղեցին վերականգնվել է ճարտարապետ Վալերի Հայրապետյանի նախագծով 2018 թվին։ Վերականգնման գործերին վախտը օգտագործվան քահնա եկեղեցու մնաց քարերը մխելա խաչքարեր վեր գտնվալ են այդ տարածքան։ Եկեղեցու վերականգնման վախտը տեղադրվալ է Թայզա բարավոր, որին վրա արվալ է եկեղեցու վերականգնման մասին արձանագրությունը։ Արցախամշակութային ժառանգության մշտադիտարկում անկախ ակադեմիական հարթակից հայտնվում վեր եկեղեցու ներկայիս ծավալն են տուժած 2020 թվականի 44-օրյա պատերազմին վախտը, բայց 2023 թվականի սեպտեմբերին Արցախը սահ օկուպացիան ետը եկեղեցու ճակատագիրը անհայտ է։ Երևանը Աբովյան փողոցում ուշագրավ ցուցահանդեսա իրար նվիրվա ցանգությալ Ռոժե Կասպարյանի հիշատակին։ Ցուցահանդեսին բախտը ներկայացված են իրար բացարիք լուսանկարն է, վերպատկերում են լեգենդար Ֆրանսիահայ երգիչ Շարլ Ազնավուրին, լուսանկարված տաղանդավոր լուսանկարիչ Ռոժե Կասպարյանի կողմից։ Ռոժե Կասպարյանը վերհայտնի իրար իրան խորաթափանցությամբ երաժշտության ու մշակույթի ամենահայտնի դեմքերից մինին Ազնավուրին հետ հատուկ կապեր է ունեցալ։ Ցուցադրվող լուսանկարն առաջարկում են հազվագյուտ ու մտերմիկ հայացք Բիդա Ազնավուրի կյանքնակարգ Արիերան նշաստալավ իրան խարիզման գիրք ու այն խոր մշակութային կապերը վեր ինքը պահելի սալալ Հայաստանին հետ։ Ցուցահանդեսը հարգանքի տուրք է Ռոժե Կասպարյանի հիշատակին։ Այցելուներն հնարավորություն ունեցան ցանոթանալի Կասպարյանի բացառիկ գործերին, վեր ոչ միայն ընդգծում են Ազնավուրի ժառանգությունը, բայց արտացոլում են լուսանկարչի բացառիկ գեղարվեստական տեսլականը ու տեխնիկական վարպետությունը։ Ցուցահանդեսին ներկայանալ նաև Արևմտյան Հայաստանի պատվիրակությունը, ազգային խորհրդի նախագահ պարոն Արմեն Աբրահամյանը ու նախագահ տիկին Լիդիա Մարկոսյանը։ Ցուցահանդեսը մտնոլորդ լրացնելի հետի հնչելի սալա Շարլ Ազնավուրի երաժշտությունը հինչը հավելյալ խորություն ու զգացմունքային հնչեղություն է հաղորդալ միջոցառմանը։ Արևմտյան Հայաստանի ազգային տելևիզիան հավատարի մնալով իրան սկզբունքներին ա հերոստատիտողին շարունակում է իրան անխափան գործը թայզյա մոտեցումներով։ Հունցը արդեն գիտում ենք, մեր տելևիզիան ինքնագովազդ դավ չի զբաղվում, իրա միջոցով հերարձակվում են գլխավորապես Արևմտյան Հայաստանի պատմությունը ներկայն ու ապագային վերաբերող քաղաքական ու այլ ենթատեքստերով մինգել տարբեր խնդիրներ վերհանող թեման է։ Մունքթափանցիկ ու հասանելի ձևով ներկայացնում ենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահին, կառավարության ազգային ժողովին ու մնացած կառույցներին քաղաքական անցուդարձը։ Սիրելի հայրենակիցներ, ձեր աջակցությամբ մեր տելևիզիոն հնարավորություն են ավելի են ընդլայնվում ու պնդանում։ Մենք միասին ենք ուժեղ։ Սիրելի հայրենակիցներ, այսօր վայտի այսքան ենք նախատեսալ, շնորհակալություն ուշադրության հետ, պնդկացիք։